Kommen da, dann jetzt die Kinder wieder. So, oh, noch. Ne, bak yeter bile attı. Ne, dokunmasak kendine dikkat. Hadi orta işte. Merke bul. Sağın saat kaç? Ura. Ne, sen bir ope. Bir ope. Bir ope. Այս դու վախկոտ զորքով ուների չես կարա վախցնես, ուների չես կարա, այսքան զինամթերք, կոպես անասունները, որ թողում են ընգերավ և շատ լավա, շատ, իշպատ, ապրես, ապրես աղբերջա, ապրես, ապրես, շատ ապրես, ընգերավ և, շատ լավա, եսի կնգատ մոտա գալու, լտես ինչ հարմարա, նայի, նայի այսեց, այ ուղիղ կնոչը դմոչ, բոլնի բայվով, բայվով ենել կետա աղջկա մոտ, ոչ ինչ, լրիվ մենք ենք տրակցրեսնած, լրիվ, մեր պոստն էր, կովրա, դնեցի քիտ վրա, դո անոսը, բա ձերտա վիլա, դոգումը սավ կերտը դիկարսը, հաջորդը իշնեմ, մերքե որ սաղին սատ կարսը, ուրա, եսը միրոպե, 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 այս դետու աղկոտ զորքով, ուների չես կարա վախցնես, ուների չես կարա, այսքան զինամթերք, կոպես անասունները, որ թողում են ընգերավ և շատ լավա, շատ, իշպատ, ապրես, ապրես աղբերջա, ապրես, ապրես, շատ ապրես, ընգերավ և, շատ լավա, եսի կնգատ մոտա գալու, լտես ինչ հարմարա, նայի, նայի այսեց, այ ուղիղ կնոչը դմոչ, բոլնի բայվով, բայվով ենել կետա աղջկա մոտ, ոչ ինչ, լրիվ մենք ենք տրակցրեսնած, լրիվ, մեր պոստն էր,